Ամերիկահայ ռեալիթի շոուների մեգաաստղի անունը բավական էր հայկական վիրտուալ տիրույթը պայթեցնելու համար։ Քիմ Քարդաշյանով վերնագրված նյութերից հետո բազմաթիվ կայքեր չկարողացան դիմանալ մեծ թվով այցելություններին։ Քիմը իր հետևորդների քանակով առաջինն է Instagram-ում, Twitter-ում էլ նրան ամենից շատ են retweet անում։ Տեղեկատվական աղմուկ անելու տեսանկյունից այդ քինը այլանդակ ազդեցություն ունի ու երբ որ հետնել քույրն ամուսինը հայկական կայքերի խոցելիությունն է մեկ տեղում հավաքել կիբերտարածքի պաշտպաններին յուքոմ ընկերության նախաձեռնությամբ կազմակերպել է մեդիա անվտանգության ֆորում մասնագետները ցանցից դուրս եւ ապրիլի 24-ին ընդառաջ քննարկում են վիրտուալ հնարավոր վտանգները պատկերացնենք այդ մի քանի օրերի ինչպիսի հոսք է տեղ ունենալու տեղեկատվական ինֆորմացիոն անվտանգության խնդիրների ստեղծում, նույն լրատվական կայքերի վրա հարձակումներ։ Հաքերային հարձակումներն այս տարի առատ կլինեն։ 100-երորդ տարելիցը մեծ հիստերիա է առաջացրել ադրբեջանցի եւ թուրք հաքերների շրջանում։ Պետք է պատրաստ լինել։ Փոխվել է թվային աշխարհը, ՏՏ անվտանգության մասնագետ Ռուբեն Մուրադյանը ներկայացնում է վիրտուալ տիրույթը Սնոուդենից առաջ ու հետո։ Վիրտուալ վտանգներից խուսափելու լավագույն միջոցը տեղեկացված լինելն է։ Առաջ մենք պատկերացնում ենք կամ կասկածում ենք, որ ինչ-որ բաներ կատարվում են մեր ոլորտում։ Հիմա մենք վստահ ենք, որ այդ բաները կատարվում են։ Մշտապես կատարել ծրագրային ապահովման թարմացումներ, իմանալ ում դիմել հարձակումների ժամանակ եւ հատկապես աչալուրջ լինել առաջիկա 1 ամիսը։ Անվտանգության մասնագետների հորդորն է լրատվական կայքերին։ Նրանք թիրախում են ու առաջինը լրացվելու վտանգի տակ։ Մարտիկ նախ իրազեկված չեն, 1։ Երկրորդը իրանք դեռ պատրաստ չեն թեկուս փող ծախսել որակով կայք գրելու համար։ Հարցակումները ամեն ժամ են հայտնվում են նոր վիրտուալ հանցատեսակներ, որոնց դիմադրելու համար պետք է գտնել նոր լուծումներ։ Յուքոմը մեկ սեղանի շորջ հավաքելով ոլորտի լավագույն մասնագետներին փորձում է հայկական ցանցը ավելի ապահով ու պաշտպանված դարձնել։ Հայկու Հյասատրյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։